բացառվում ատենց բանը, շնորհակալ եմ բոլոր նորահայտ հարազատներից, բայց ես մի մայր ունեմ։ Պաստորեն լավ էլ աշխատել են, բա դուք ինչ արիք, ինձ փուրը տվիք։ Ինձ հետ խոսելուց բարերիդ ուշադրություն դարձրու։ Լավ դիկին, եկեք մենք էլ կոնկրետ լինենք։ Ապեր ձեր համար լավ լուր ունեմ, չնայած լավ լուրը հարաբերական է ձեր համար։ Ապեր առանց իրոնիայի։ Վերջին տվյալների համաձայն մեր ինձ ձեր աղջիկը չի։ Բայց ինչ-որ ապացույցներ կան։ Կան, չեմ ուզում հիմա ինչ-որ բաներ խոստանալ, բայց հույս կա։ Ինձ հետևում էին, այդ պատճառով էլ ուշացա։ Դրանք ձեզ էլ հանգիստ չեն տա։ Ես դեռ համբերում եմ, այ երբ կբարկանամ, նրանց համար լավ չի լինելու։ Չեք ուզում տեսնեք ձեր աղջկան որտեղ եմ թաղել։ Այստեղ է։ Բան չունեք ասելու։ Դժգոհ եք, հա՞, տեղը ձեր սրտով չի։ Կարող ես լռել։ Ես կարող եմ ընդհանրապես գնալ։ Այս պահից սկսած մենք էլ պարտք ու պահանջ չունենք հաջողություն։ Չգնաս։ Ես ձեզ չեմ հրավիրել։ Իսկ ով ա բժիշկի մոտ կանչով գալիս։ Այս ինչպես եք ձեզ պահում։ Ես դիմացինիս հարգել գիտեմ, բայց այն դեպքում, երբ դիմացինիս փոխադարձ հարգանք եմ ստանում։ Ներեցեք, այնցյալ օրը մենք իրար… Դուք այն օրը պարզապես ինձ ոչ քաղաքակիր ձևով դուրս հրավիրեցիք։ Բայց ի տարբերություն ձեզ, պարոն բժիշկ, ես քաղաքակիրտ մարդ լինելով հեռացա։ Հիմա էլ նույն արեք, եթե չեք ուզում։ Ես ցանկանում եմ ծանոթանալ Մերի Դավթյանի հիվանդության ու մահվան մանրամասներին։ Ես այդ ամենը հանձնել եմ պատկան մարմիններին։ Դրանք իմ ձեռքի տակով են անցել, գիտեմ, բայց ես դրանց մասին չեմ խոսում։ Ուրիշ, ինչ եք ուզում։ Իսկական թղթերը, ինձ Մերիի մահվան ու հիվանդության իրական պատկերն է պետք։ Դուք հասկանում եք, որ վիրավորեցիք ինձ։ Ես ինձ չեմ ների, եթե դուք մի վայրկյան անգամ մնաք իմ աշխատասենյակում։ Դուրս հրավերելու կարիք չկա, ես կգնամ, բայց մինչ այդ, իմացեք, եթե դուք ինձ չընդառաջեք, ստիպված կլինեմ Արտաշիրիմում անելու իրավունք ստանալ և պարզել ման ինչի արդյունքում ա վրա հասել։ Հաջողություն։ Ես իմ դատա վճիրը կարդացի։ Ինչի թաղս նայեցիր։ Անչապահասիք, էտ ինձ թաղս նայեցիր։ Ես չեմ խոսեցնում, նույն էլ ուզում եմ, որ դու ունես։ Բայց դու շատ փոքր ես, որ ինձ արհամար ես, թե որ նորմալ ձևով բացատրում եմ ուղեղի ծալքերին չի հասնում։ Լսի, ես ինձ շատ վատ եմ զգում,
Մի կպի ինձ ու գնա նստիր կանգնում։ Անչափահասիկ, լսի ես, թողեցի այնքան աճես, որ հիմա իմ անկյունն ես ցույց տալիս։ Բաց թող էլի։ Բան չկա, հեսա ես սխալս կուղեմ։ Ականջները լավ բաց, դասընթացը սկսվեց, կանոն առաջին, ես իմ տունն է, ինչ ուզեմ կանեմ, որտեղ ուզեմ կնստեմ, լսեցիր։ Կտրում եմ բաց թող։ Կանոն երկրորդ, դու ստեղ վարձով ես ու պիտի ինձ հարգես, անես այն, ինչ որ ես եմ ասում, իմ հետ պիտի հաշվի նստես, լսեցիր, թե անհասկանալի բան կլինի ասա բացակրել։ Արդեն տեսակ որտեղ է ձեր աղջիկը, մեզ էլ կապող ոչ մի բան չկա, այսինքն ես էլ գաղտնիք չունեմ։ Դու ասացիր, դու որոշեցիր, ինձ էլ միայն տեղեկացնում ես, հա։ Ախր մենք հիվանդանոցում դրա մասին խոսեցինք ու ես ասացի, որ չեմ ուզում աշխատեմ։ Իսկ այն, որ ես չեմ ցանկանում քեզ նման լավ աշխատող կորցնել։ Օթերով քայլող մարդ չեմ ու լավ գիտեմ իմ գինը, ու նաև գիտեմ, որ անփոխարինելի չեմ։ Այս կյանքում ոչ ոք անփոխարինելի չի։ Այս դեպքում անփոխարինելի ես, որովհետև գիտես իմ գաղտնիքը։ Եթե ես ձեզ մատնող լինեի… Արդեն մատնած կլինեիր։ Հա, հետո չեք մտածում, որ ես ձեզ մատնելով ինքս բերդում կհայտնվեմ։ Էդ էլ կա, բայց ես չգիտեմ, թե դու քեզ ինչպես կդրսևորես, եթե ոստիկանության ձեռքը ընկնես։ Չեք վստահում։ Զգուշանում եմ, քեզ ինձ մոտ պահելով, ես ինձ ավելի հանգիստ կզգամ։ Հավատացնում եմ, որ հիմա էլ կարող եք հանգիստ լինել, եթե չվստահելու լինեիք, այն գլխից պետք է չվստահեիք։ Դավիթ, ես քեզ ավելի ուշ կզանգեմ։ Բելա, ավելի ուշ, իմ ու քեզ համար շատ ուշ կլինի։ Նորից խուճապի մեջ ես։ Կորացենք, բելա, կորացենք, այդ փաստաբանը ինձ մոտ էր, նա ինձ կոնկրետ ահաբեկեց։ Դա ինձ արդեն դուր չի գալիս։ Պահանջես Մերիի հիվանդության և մահվան իստորիան, իսկականը, հասկանում է, չէ ինչ նկատի ունեմ։ Եթե իմանաս, թե նա ինչ խոստացավ գնալուց առաջ, դու էլ կհուզվես, խոստացավ, որ ամեն ինչ կանի, որպեսի արտաշիրիմում նշանակ։ Դա չի լինի։ Ասերը հեշտ է, անելը դժվար, նրանց դեռ կանգնեցնել է պետք։ Ես դա կանեմ, երեկոյան կհանդիպենք, քեզ կսպասեն կոտանը։ Դուք մնում եք, թե դուրս եք գալի։ Մենք խնդիրներ ունենք, որոնց մեջ մեքենայաբար դու ել ես ներքաշվում։ Այս պայմաններում քո աշխատանքի դուրս գալը չգիտեմ որքանով է ճիշտ։ Հիմա համոզվեցի, որ ձեզ դուրս գրելը շատ ճիշտ էր, այսպես ավելի արագ կապակինվեք։ Բայց ես հիվանդ չեմ, որ ապակինվեմ, ինձ միայն իմ երեխան է պետք։ Այ երբ ինձ հետ լինի, երբ ազատվենք դժբախտություններից, այդ ժամանակ շատ ավելի լավ կլինեմ։ Միայն երեխես հետս լինի, երջանիկ լինի, ուրիշ ոչինչ չեմ ուզում։ Լավատեսական մոտեցումը ձեզ կոնկրետիկին ամայիտ, ուշ կտամ, ուշքը առաջ գնալու, փորձություններից ազատվելու։ Երանի բոլոր բժիշկները ձեզպես մարդկային լինեին, ոչ մի հիվանդ չեր մնա, բոլորը կբուժվեին, այն էլ խոսքով, ոչ դեղով։
Ինչ եք ասում Տիկին Անահիտ, ինձանից լավ բժիշկներ կան, այն էլ ինչ կան։ Այ, Անահիտ մոտ շեղումներ պետք որ չլինեն, որովհետև դեղերը վաղ տվաղթին տալիս են, ոչ միան այս կոմենքով չեմ անում վաղարձին նշմարիչ։ Արծրուն նշամիչ։ Նինը Լյուդվիկովնա։ Շատ հաճելի է։ Իսկ կասեք Անահիտ մոտ առաջընթաց, թե հետընթաց process-ը գնում։ Ուրեմն ասում եք դեղերը ժամանակին եք տալիս, այո։ Շատ լավ է, այդ տեմպերով էլ շարունակեք։ Իսկ Տիկին Անահիտի մոտ շատ լավ է, եթե այս տեմպերով շարունակվի, ամեն ինչ շատ լավ է լինելու։ Տիկին Անահիտ, իսկ եթե վախի զգացումը պարուրի ձեզ, եւ զգաք, որ վատ եք զգում, անելանելի դրության մեջ եք հայտնվել, շտապ զանգում եք ինձ։ Վայ, անոն զանգողը չի, նենց համեստ կնիկա, իսկ ես… Այ ես կզանգեմ, դուք զանգի սպասեք։ Նինա… Եղավ, պայմանավորվեցինք։ Ինչ լավ է, նշանյանը դարձել է մեր ընտանեկան հոգեբույժը։ Արծրուն նշանիչ։ Ստեսյուն։ Առաջին։ Ասում մի հավատացեք, ինքներ հարցակվեր ինձ վրա, ես մեղավոր չեմ։ Ապերախտ, Գագան եկած օրվանից քեզ մայրություն անում, սենց ես պատասխանում։ Կարաս վերկենաս։ Փորձեմ։ Զրոցդ կտրի, դերասանության խարդվող չկա։ Լսեք, խնդրում եմ, իրանից հարցրեք, ես չեմ ուզում նրան վնասել, ինքն է փորձում ինձ վնասել, ես ընդամենը փորձեցի ձեռքից ազատվել, իրան հարցրեք, թող ինքը ասի։ Երկուսը ձերն հետ կդրեք, ձեր հետ հետո կխոսան, հատկապես քո հետ։ Դու թքեցի իրան չափասիկ։ Լսի, դու քո աչքով տեսար, որ ինքը եկավ ինձ կպավ ու սկսեց ինձ ծեծել, ինչ ես ուտ խոսում։ Մարդուն շարանելը լավ բան չի։ Ինչ զզվելի ես դու։ Բերանդ փակ պահի, Գագան որ եկավ ու իմացավ իր անկերուհուն, բան ես ասել, կնեղվի։ Ինձ քո Գագայով չվախեցնես, գարշելի։ Լսի, ինչ եք ուզում ինձնից, ինչ եք տվել, որ չեք կարողանում ստանաք, հը, կասես։ Գշատանդ խոտ չտաս, դու հլը չգիտես քեզ ինչ ասպասում։ Ես ոչ քեզնից եմ վախենում, ոչ ոքո գարշել ընկերուհուց։ Դու անչափահասիկ վայրենի։ Ես ու Գագան դի չմոռանանք, դու ինչ հոդվածով ես մեզ միացել, մարդասպան ջան։ Լսի, ես մերի ինչ եմ սպանել, լսում ես, լավ լսի, ես մերի ինչ եմ սպանել, ես մարդասպան չեմ։ Գոռա, գոռա, Գագան քեզ տես հավաքե տանեն։ Ինքան զզվելի ես, որ նույնիսկ դեմքի չեմ ուզում նայել։ Ալբերտ Սերոփիչ, անկասկած մեր իմավա մեջ կա մեծ գաղտնիք, որը բացահայտելու դեպքում կկարողանանք Էլենին օգնել, նույնիսկ հնարավոր է Էլենին ազատել։ Իսկ շատ չեն կարաճ անցնում, հա՞, մեզ չեն հույսերը բժշկի հետ։ Ոնց որ չէ, դուք մենակ բժիշկի դեմքը տեսնեք, գույնը գցել էր, երբ իմացավ, որ արտաշերիմում են պահանջելու։ Կարծում ես դա մեզ արդյունք կտա, հա՞։ Վստահ եմ, որ կտա։ Բայց ինչի հիման վրա ես ուզում արտաշերիմում կատարելու թույլտվություն վերցնել։ Մերի մահվան ոչ համոզիչ պատմությանը։ Ես մի բան չեմ կարողանում ընկալել, եթե այդ բելը կոչեցյալը Մերի իսկական մայրն է, իր ուզում է վրեժ խնդիր լինել որդուցս իր աղջկա համար… Հասկացա ինչ եք ուզում ասել, հարազատ մայրն աղջկան ոչ էր սպանի։ Այո, հասկացա, ուրեմն բժիշկը Մերի իմահվան մեջ չի կարող իր լոման ունենալ, եթե նա Մերի մոր չգիտեմ թե ինչն է, բայց հարազատ մեկ։ Այ հենց ստեղ էլ առաջ է գալիս մեզ հուզող գլոբալ հարցը,
Արդյոք Մերին մահացել է։ Կարեն, պրովոկացիոն հայտարարությունը է սանում, որոնց տակից դուրս գալա պետք։ Կասկածներ են սրանք, որոնք ուզում եմ ձեզ հայտնել։ Դեռ այդքանը։ Եկեք մեծ հույսեր չկապենք, ուղղակի գործենք, հուսալով, որ արդյունքի կհասնենք։ Գորին, ես քո կասկածի մասին դեռ ոչինչ պետք չի ասել։ Չեմ էլ պատրաստվում։ Կասեմ, որ ուզում եմ Արտաշիրիմում պահանջել, ավելվան պետք է չի բնականաբար ասել։ Ինչ անում ես Արագը։ Ես չեմ ուզում, որ նրանք մեզանից առաջ ընկնեն։ Միգուցե նրանք փախուստի դիմեն կամ գնան մի այնպիսի քայլի, որ մենք հայտնվենք փակուղում։ Ես էլ եմ դրանից վախնում։ Շատ հնարավոր է, որ մայրը սարկած լինի աղջկա մահը։ Դրանով էր պայմանավորված էր փակ դագաղով թաղելը։ Այդ վերջինի համար աղջկան պահած մարդկանց թույլտվությունն էր պետք։ Այդ նրանք պիտի եկած լինեին այդ որոշմանը։ Իրավացի ես, և ինչ է ստացվում, որ Ռոբերտեն ցել են խաբել։ Գուցե, բայց դեռ պետք չի նրանց ներգրավել մեր գործողությունների մեջ։ Խնդրում, կապվեք նրա հետ, ասեք Իսահակ Խորենիչն է, թող կամ իջնիցած, կամ թույլ տվեք ես բարձրանամ նրա մոտ։ Բայց ինքը երկու օր առաջ է համարը հանձնել հեռացել։ Էդ ինքն է խնդրել, որ այդպես ասեք։ Ոչ, ինքը համարը հանձնել է երկու օր առաջ ու հեռացել է։ Լավ, շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Մերին, դե իհարկե, ինչպես ավելի շուտ չէի մտածել։ Որ, Թոր, ու ես։ Հա, մամ, ես եմ, տղեկի հետ եմ։ Ապե, դուք նստեք ես այկը։ Հա, մամ, ինչ կա։ Բան չկա տղես, ում հետ ես եկել։ Սևույն Սյոպի։ Հաց կուտեք։ Չէ, գերած ենք։ Պապան դա ուր է։ Տանը չի։ Հա, մենք Էսթերին ենք ճանապարհել։ Ասես պապան, որ Հովհանես պապը կանչել է։ Ճանը տարավ։ Չէ, ես տաքսի էի պատվիրել, բայց այդ պահին Ֆելիքսն էր կամ։ Մենակ չասես, որ Ֆելոն տարավ։ Հենց այդպես էլ եղել է, բայց ինչ կա դրա մեջ։ Լավ, պաստորեն քիչքի չէ դեն գալիս, թե չէ մի պա ադրենալիները սնես բարձացը, որ այս ոչինչ, հանրմաներ հետ կգան։ Այսինքն իմա դուրս է գալիս, որ Մերին ու Էլենը քուրեր չեն։ Գիտես լավ ավես, սկզբի համար վատ չէ։ Բայց գիտես ինչ է եղել, մեր ընկերը գնացել Էլենին ասել է, որ այդ տենց է, հիմա էլ ուզում է հանդիպի, որ ասի, որ այդ սուրտ է, որ ինքը ու մեկը Մերին քուրեր չէ։ Լավ, բայց քիաչալից ինչ կա։ Ադրենալինս նորից բարձրացավ։ Ես գիտեմ, էդ իմ ձեռով է գնալու։ Արա լավ, Սյոպ, դե այդ մեջ հիմա դերի։ Տերեկաց։ Ինչի՞։ Արի գիմանաս։ Հակամանց հա։ Բայց ես մեղավոր չեմ, ես բան չեմ արել։ Չէ, Ռամաչում, սուտախոսում։ Ուշտում իտքը սել են ապը, ոնց անեմ, որ հանդիպեմ մի հատ Մերի պահով ասեմ։ Որ չեն թողում, ոնց հանդիպես։ Հանրա փաստաբանին ասել եք, կարող ենք ինչ-որ բան Կարեն անի։ Ինքը թերը հավատորեն է մոտիկանում Կարեն Նոհանյանի հնարավորություններին։ Արա Սյոպ, վախտես գտել հումոր անելու։
Դե դու էլ վախտես գտնես նստելու, զանգի տես ինչ ես անում։ Այո, այո, ես իրազեկ եմ այդ ամենին։ Ալբերտ Սերոփիչն ինձ ասել է։ Դե հիմա պետք է Էլենին տենա, որ ճշմարտությունն ասեմ։ Չես կարող, ամիսը երկու տեսակցություն է։ Այդ իմանալով եմ քեզ զանգել։ Ինչ կարելի անել, դու կարաս հանդիպես Էլենին։ Թե քո այդ հանդիպումներն են մտնում քո այդ երկու տեսակցությունների մեջ։ Ես կարող եմ հանդիպել, երբ անհրաժեշտությունը լինի։ Հիմա կա, եթե դժվար չի հանդիպի, խոսա, ասա, որ ինքնումերին քուրեր չեն։ Մի խոսքով բացատրի։ Հասկանալի է, կհանդիպեմ ու կզանգեմ։ Երբ? Այսօր, հիմա որ գնամ կհասցնեմ։ Շատ լավ, դե կզանգեք, մերսի։ Մալադես տղուն, լավ էլ գործի տեր տղա է։ Դու էլ թերահավատորեն էիր վերաբերվում իրան։ Լավ, հիմա ինչ գնալու ասի։ Հենց այսօր։ Ապել լավ, եկեք զանգենք մի հատ Ջոնին, հլ տենանք էդ Հայկոյից նորություն ունի, թե չէ։ Հայկոն չկա ապեր, իսկ Տիրուին հենց իր այն տանն է, որտեղ որ տեսել էիր, այդ կնոջն ու այդ քաչալին։ Տիրուին ո՞վ է, Մերի մերը։ Եթե Տիրուին կա, ուրեմն այդ քաչալն է պտի լինի։ Բայց չկա, փախած է։ Դուք ուզում եք ինձ անաշխատանք թողնեք։ Բայց ում ինչ գործն է, թե դուք աշխատանքից հետո ում հետ եք հանդիպում։ Այս անգամ ինչ է ձեր ուզածը։ Ձեր հանցագործ ընկերուհու գտնվելու վայրն է ինձ պետք։ Գողթում եք, հետո պահանջում, որ ձեզ օգնեմ։ Ինձ նրա տեղն ասեք։ Ես ձեզ հյուրանոցի մասին ասել եմ։ Մի խաղացեք, նա այնտեղ չի, գնացել է։ Բայց ես ինչ անեմ, ինչ իմանամ, ուր է գնացել նա։ Նախորդ անգամ էլ էիք նույնը ասում, բայց հետո հյուրանոցի անունը տվեցիք։ Դրանից հետո նա ինձ հետ չի շփվել։ Դուք տեսել եք չէ այն մարդկանց, ում հանձնել է Օֆելիան երեխային։ Հա, բայց ինչ էիք հարցնում։ Հիմա որ տեսնեք նրանց, կճանաչեք։ Նրանց գտել եք։ Դեռ չգիտեմ, բայց կարծում եմ այդ հարցում դուք ինձ պիտի օգնեք։ Ինչպես։ Ինչպես ծագեց վեճը։ Ես չեմ վիճելու։ Հավաց արտասուքի։ Եթե դուք չեք վիճել, ինչպես եղավ, որ դու գագային հարվածեցիր։ Ես չեմ հարվածել։ Եկած զորվանից ինքը ինձ անգիր չի տալիս։ Ես նույնիսկ նրա հետ չեմ խոսում։ Ինքնա անընդհատ ինձ վիրավորում։ Այսօր էլ որոշեցիր պատասխանել։ Ոչ։ Նախորդ անգամների նման, այս անգամ նորից ես խնդրեցի, որ ինձնից հեռու մնա։ Բայց ինքը ձեռքերին ազատություն տվեց։ Մազերիցս բռնելով սկսեց ինձ վրա բղավել։ Դրա հետ մեկտեղ սկսեց մամայիս վիրավորել։ Հետո ես ծավին չդիմանալով ետ քաշվեցի, հրեցի ու չհասկացա ոնց ինքը վայր ընկավ։ Ասեցի առանց արցունքների։ Մուդրիկ ջան, իմ դուրը հետ չեկավ, որ այդ լագոդը քեզ բերեց։ Հասկացա պապի, որ դուրը չեկավ, բայց կարայր ցույց չտայր, չէ՞։ Լեզ մուդրիկին այդ
Ինչա կեղծավորություն անեի է։ Այդ երբ եմ ես կեղծավորություն արել, որ հիմա էլ անեի։ Ըներ այդ լակոտի առաջ։ Պապի, բայց ինքը վատը չի։ Յա, նույնիսկ այդպես, հա։ Ինքը շատ անդաստիրակ գյադա է։ Ես իրան քաղաքից գիտեմ, Գորենստանից, մի քանի անգամ տեսել եմ։ Դե պապի, լեզուն ա մի քիչ երկար, բայց հոգին մաքուր ա։ Այդ հոգին երբ հասցրիր մտի կանես, հետո այդ որպես ինչ է իր հետ ճամփ անգել։ Պապի, սարքիր պատմություն, այդ տղեն ինձ նորմալ բերեց, հասցրեց անվնաս գյուղ, ինչ ես վատ բաներ ասում։ Լավ, լավ, էլ չեմ խոսում, որ էլ գրիվ չանենք։ Հա, դու քեզնից պատմի, ինչ էր եղել, որ տենց ուզում էիր գայ գյուղ։ Մուդրիկ ջան, վախեցա։ Ինչից պապի։ Քեզ կորցնելուց, որ էդ կան երկար ժամանակ չերևացիր, ես ասի, էլի սիրտդ տաքացել ա քաղաքի վրա։ Պապի, տենց բան չի կարա լինի, ես ուրել գնամ, մեկը հետ եմ գալու քո մոտ, ես առանց քեզ չեմ կարա։ Ես տերջը, հիմա դու ինչ չես թողել։ Պապի ջան, ոնց կթողեմ։ Է, հիմա ես ավելի եմ վախենում, որ դու գիտես, որ ես քո հարազատ պապդ չեմ, կարաս թող ասու գնաս։ Պապի, էլ տենց չասես, դու ես իմ միակ հարազատը, ով ունեմ քեզնից զատ։ Չափազանցին տարան, հենց աշխատողը մտավ քեզ գետնին տեսա պարկած, ես ինչ չկորցրեցի, վրազ ասեցի, որ էդ ա քեզ գետնին փռա։ Լավ ստացվեց։ Բայց կարա էլ տենց չպրծունեիր, չէ։ Ես որ մեռնեի, դրա հախից ով գար ստեղ։ Բայց կարող են վեր մոցը վերան։ Մի քանի օր նախ դրոժը չենք տենա, անչափահասիկ ինքը պատժեն գագային վնասելու համար, հետո էլ կտնանք ինչ կլինի։ Բայց կարող է վերևներ բողոքի բանման անի։ Դրա դուխն ինչ ա, որ գագայի դեմ բողոքանի։ Եթե Ջոնը տեղյակ ա, ինչ է ասել, չզանգեք տեղյակ պահեք։ Խափեց, Ջոնը խաբար չի։ Ինչ ես ասում, զանգենք տեղյակ պահենք։ Հետո գորի հետ պրոբլեմ կունենանք, դուրս կգա, որ իր խոսքը մեր համար հեչ ա։ Չզանգենք էլ արբեր սերով չի հետ ենք պրոբլեմ ունենալու։ Քո ներկայությունը տհաճ ու նյարդայնացնողը, հեռացիր։ Կդիմանաք։ Քեզ իմ տանը զանձարձակ չպահես։ Ինչի, սա ձեր տունն ա, թե Դավիթ Խոսրոևի։ Չնայած դուք ո՞վ եք ես տանը։ Եթե նրա սիրուին, ապա ասեմ, որ շատ հեշտ կարող ասա ձեր բնակարանը լինել։ Շատ եք ձեզ վրա վերցնում, տիկին։ Չմտածես, որ դուրս էի հրավիրում, որովհետև վախենում էի։ Տենց էլ մտածում եմ։ Ավելորդ անգամ զզվանք չապրելու համար, չի ուզում քեզ ընդունել։ Ո՞վ եք։ Ինչ է, չգիտես։ Լավ, ասենք թե Մերիի մայրը, որը ժամանակ իր երեխուն շպրտել ա մանկատուն ու հիմա սրտացավ մայր ա խաղում։ Բա ինձանից, ինձանից ինչ եք ուզում։ Քեզանից։ Քեզանից ինչ պետք ա ուզեմ, աղքա տարարած։ Չէ, դուք ավելի ցինիկ եք, քան ես պատկերացնում էի։ Շնորհակալ եմ, սիրում եմ, երբ իմ մասին անկեղծ են արտահայտվում։ Ինչ եք ինձանից ուզում, ինչ եք ինձ հետապնդում, Մերիի համար եք ինձանից վրեջ լուծում։ Ո՞վ ա քեզ հետապնդում։ Դուք, դուք են նույն մեքենայը, որով որ եկել էիք Մերիի գերեզմանին։ Տղա ջան, շփոթմունքի մեջ ես, ես քեզ ինչու պիտի հետևեմ։ Խոստովանեք, որ ձեր հրամանով այն քաչալն ամեն անգամ ընկել հետևիցս, երբ որ ես դուրս էի գալիս հիվանդանոցից, Մերիի մոտից։ Իսկ
Քաչալն ո՞վ է։ Հայկոնա, բայց եկեք դուրս գանք այս մասկարատից։ Դու ինձ տեսել ես քեզ հետապնդելուց։ Հայկոին տեսել ես։ Բայց ձեր մեքենան եմ տեսել։ Նույն մեքենայից շատերն եմ վարում։ Նույն համարներով, հա։ Երևի լավ չես տեսել, ինչ որ բան շփոթում ես։ Այդ դուք եք ու ձեզ պայքած էր այդ խոստովանությունները։ Իսկ մենակ ասեք, ինչա ձեր ուզածը։ Մի հատ նայիր, ով ա ում տանը, ով ա ում մոտ հյուր եկել։ Ես էլ սպասում եմ, որ դուք ասես, թե ինչ ես ուզում։ Շնորհակալ եմ շատ, որ չմերժեցիք հրավերքը։ Այդ մենք ենք շնորհակալ Նոյ ջան, ուշադրությանը և լավ վերաբերմունքի համար։ Երևում է իսկական ընկեր ես եղել Մերիս համար, ոչ թե ոմանց պես։ Ինձ համար դժվար էլ այն համոզելն էր, որ տանից դուրս գա, ինչպես տեսնում ես ստացված։ Մերիցս հետո ինձ համար նույնիսկ մարդկանց հետ շփումն էր անցանկալի դարձել։ Իհարկե բացառությամբ քեզ նման մարդկանց։ Զգացված եմ շատ։ Պապա, ես ինչի մեջ ինձ ներքաշեցիր, թե ինչի համաձայնեցի օգնել քեզ։ Երևի նրա համար, որ ինքս էլ եմ ցանկանում իմանալ, ով ա Մերին մեզ համար։ Նոյ խմում ես։ Եթե ասեմ չէ, կսատեմ, բայց ինչի ստեմ, եթե կարելի է խմել ու մի փոքր թուլանալ։ Ուղղակի պետք է հասկանալ, թե ինչ ենք խմում և նաև հասկանանք, թե ինչ ենք պատվիրում տիկինելայի համար։ Չէ, Նոյ ջան, ես դեղեր եմ ընդունում, ոգելից խմիչքից պիտի հրաժարվեմ։ Հասկանալի է, բայց ոչինչ, մենք այդ բացը կլրացնենք, չէ՞ դիադրում։ Իհարկե։ Ձեզնից ընդամենը մի բան պահանջվում, ուշադիր նայել են մարդկանց ու ասել, նրանք են արդյոք որդեգրել Մերիին։ Տարիներ է լանց է, ես լանց մեկ անգամ եմ տեսել, ոնց հիշում։ Ոչինչ, դուք դրա համար բավականին երկար ժամանակ ունեք։ Պապա, միայն թե հերթական սկանդալը չսարքես։ Իսկ դուք չեք գալիս։ Չէ, չէ, դուք գնացեք, նստեք իմ ասած տեղը ու ուշադիր նայեք, դրա համար բավականին երկար ժամանակ ունեք, նրանք ինձ ճանաչում են, գնացեք։ Չէ, գորը տանը չի։ Զանգում եմ, անասանելի է, ասի կարող է տանը լինի, հերախոսը փոխանցեք իրան։ Կարեն, գորը ինչի՞ տա պետք։ Ասել էր, որ Էլենի հետ հանդիպեի, ու ասել, որ ինքն ու Մերին քույրեր չեն։ Էն էլ գնացի, բայց չհաջողվեց հանդիպել։ Ինչի՞։ Էլենը խցի բանտարկյալների հետ կռվի մեջ է ընկել, ու թույլ չտվեցին հանդիպել։ Հիմա էլ ներսում պարզաբանումներ են տարվում։ Էլենն ուր կռիվ ուր։ Ես էլ եմ զարմացած։ Լուրջ բանա ինչ ասին։ Իրանց ասելով չէ։ Լավ, տեսնեմ գորին որտեղից եմ գտնում, ասածներիդ կփոխանցեմ իրեն։ Սոն, Սոն։ Չեմ զարմանա, եթե այդ կռիվը պատվերով լինի, հատուկ Մերիի մոր կողմից, աղջկան ներսում ճնշում է։ Ալբերտ, կանչում էիր։ Տղետ ուրը։ Տղաների հետ դուրս եկավ, բայց կոնկրետ չասեց, ուրա գնում ինչի։ Կորելա, մարդիկ փնտրում են, բայց չեն գտնում։ Բաժանորդը անջատել է հեռախոսը, բան գտնվում է ռադիո ծածկույթից դուրս։
Ես սրան ինչի հետ բերիք։ Որ քես տան։ Ուր։ Պետի մոտ։ Բայց ինչի չեք ասել, որ դուժվածը ես եմ։ Այո։ Իսկ սրանտեղը պատժախությունն է։ Ես գործ ես տվել Գագայի վրա։ Լսեք, ձեր հաշիվները իմ հետ մաքրեք, Էլենի հետ գործ չունեք։ Էդ ովա։ Ովա։ Ես իմ, Էլենն այլի, որին կյանքիցս շատ եմ սիրում, ու ընտրեցի իրան, ու ձեր խելագար աղջկան կյանքիցս դուր շպրտեցի։ Լրջացաք, հա, ոնց որ։ Փորձում եմ հասկանալ, ով է Էլենը։ Կսպանեմ ձեզ, եթե մի անգամ էլ գնաք Բերդ ու փորձեք Էլենին վախացնել։ Ես եմ գնացել Բերդ, դու ինձ տեսել ես։ Չէ։ Բայց ինչպես ես մեղադրում։ Եթե մեկ էլ Էլենին ահաբեկեք, ասում եմ կսպանեմ։ Դուրս արի։ Օդում բաց թողնված խոսքեր չեն։ Ես գիտեմ, որ սաղ ես դուք եք անում։ Ու ես մի վարկյանում վերջ կտամ ձեր այս անիմաստ գոյությանն ու մենք կապրենք խաղաղ ու երջանիկ։ Դուրս կորիր։ Հասկացանք իրար։ Բելա! Բելա! Բելա, հարկավոր է մի բան մտածել։ Այդ փաստաբանը ինձ ահաբեկեց, ասաց, որ Արտաշիրի մում է նշանակելու։ Բելա! Բելա, եթե դա նրան հաջողվի, հավատա մենք կորացենք, Բելա, դու ինձ լսում ես։